Բարև ձեզ հարգելի դիտողներ, YouTube-յանի Մալիքի եթերում զրուցելու եմ Հայաստանի Շնորհապետական Կուսակցության նախագահ քաղաքական գիտությունների թեկնածու Գուրգեն Սիմոնյանի հետ ցանկության դեպքում կարող եք բաժանորդագրվել YouTube-յանի Մալիքին։ Նկարագրությունների բաժնում կտեղադրեմ նաև Գուրգեն Սիմոնյանի YouTube-յան ալիքի եւ պաշտոնական կայքի հղումները, որոնց եւս ցանկության դեպքում կարող եք հետևել։ Բարև ձեզ, պարոն Սիմոնյան։ Բարև ձեզ։ Պարոն Սիմոնյան, Նիկոլ Փաշինյանը հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում անդրադառնալով հարցին, որ երրորդ ուժի ներկայացուցիչների պետք է երկու երկրների կողմից էլ հետ քաշվեն սահմանից, նշեց, որ Ադրբեջանն էլ ունի նման պահանջ կատարելու, հայտնի է ով է Ադրբեջանի կողմից կանգնած որպես երրորդ երկրի ներկայացուցիչ, որ մի հատ էլ պետք է համաձայնագրի ստորագրումից ու վավերացումից հետո նրանք այդ քայլին գնան։ Ես այդ երրորդ երկրների ուժերի ետքաշման հարցը ուղղակի աբսուրդային եմ համարում, որտեղ Հայաստանի Հանրապետության սահմանի երկայնքով մեկ չկան երրորդ երկրների ուժեր բացառապես Ռուսաստանի Դաշնության 102-րդ ռազմաբազայի, որը որ մենք ինքներս ենք ուզում առանց այդ պայմանագրում տեղ գտնելու դուրս բերել ուղղակի նրանց Հայաստանից։ Եվ կային միայն դիտորդական առաքելություն իրականացնող Եվրամիության դիտորդները, որոնք ուժեր համարել էլ պետք չի, նրանք մոնիտորինգ են անցկացնում, որ օբյեկտիվությունն ու անաչառությունը կարողանան վերահսկել։ Իսկ Ադրբեջանի մասով իհարկե կան Թուրքիան, թուրքական զինված ուժերը ընդեղ է, Թուրքիան։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանը դա կոմպրոմիսային թուղթ է ներկայացնում հայ ժողովրդին հրամցնելով որպես կոմպրոմիս, նրանք հետ են քաշում, մեկ էլ հետ քաշենք, դա նշանակում է խաբեություն սեփական ժողովրդին, որտեղ Հայաստանի Հանրապետության պետական սահմանին երրորդ երկրների ուժեր չկան, կա միայն դիտորդական առաքելություն իրականացնող Եվրամիության դիտորդները, նրանք ուժեր չեն, նրանք մոնիտորինգ իրականացնող կառույց են։ Եվ 102-րդ ռազմաբազան է եւ Ռուսաստանն է առանց համաձայնագրի մեջ նշելու հանեք տարեք Հայաստանից, մեզ պետք չի որ դա ներկայացնեք որպես զիջում։ Բայց դուք իրատեսական համարում եք, որ Ադրբեջանը Թուրքիայի ուժերից հրաժարվելու է։ Իհարկե ոչ, աբսուրդ է, աբսուրդ։ Նրանց զինված ուժերը եւ Թուրքիայի զինված ուժերը սերտաճած են։ Սերտաճած։ Նրանց գլխավոր շտաբն է առհասարակ թուրքական գլխավոր շտաբի հետ զուգամիտված աշխատում։ Իհարկե հետ չեն տանելու, սա Հայաստանի Հանրապետության հնարավորությունները թույլատնելու միտված պայմանագիր է, ինչ էլ խափեն ժողովրդի գրպանը մտեն, միևնույն է ժողովուրդը շատ լավ ամեն ինչ հասկանում է, մենք էլ կօգնենք, որ ամեն ինչ շատ ավելի հստակ հասկանան։ Դե իշխանության ներկայացուցիչների հակադարձությունները հետևյալն է, եթե դա այդքան վատն է Հայաստանի համար եւ լավ Ադրբեջանի համար, ասում են, բա տեսեք Ադրբեջանը ոնց է տապալում գործընթացը եւ փոխանակ ստորագրի իր համար շահեկան պայմանագիրը, կեղծ տեղեկություններ է տարածում այն մասին, որ սահմանին իրավիճակը լարված է։ Որտեղ իր համար շահեկան պայմանագիր չի, նա ամբողջն է ուզում։ Բայց ոնց կարա մի պայմանագրի մեջ տեղ գտնի, որ Հայաստանի Հանրապետությունը լուծարեք։ Աշխարհը կասի, ես ինչ կետ ես դրել։ Դրա համար էլ ամենա շահեկան պայմանագիրն էլ լինի Ադրբեջանի համար, ինչը որ դուք տալիս եք նրանց։ Նրանք չեն ստորագրելու, որտեղ առհասարակ Հայաստանի ոչնչացումն են ցանկանում։ Իշխող ուժի բոլոր ներկայացուցիչները, որոնք նման տիպ հայտարարություն են անում, խաբում են ժողովրդին։ Բայց այստեղ չկա ընդհանրապես, պարոն Սիմոնյան, դրական որևէ կետ Հայաստանի համար, այն որ օրինակ կողմերը գալիս են խաղաղության։ Ոչ, խաղաղություն ինչ գնով։ Ամեն գնով խաղաղությունը դա նշանակում է մահ, որովհետև նրանք զրկելով մեզ բոլոր հնարավորություններից մի առժամանակ հետո կգա, երբ որ ինքնուրույն ոչնչանա պետությունը, որտեղ իմունային համակարգ չի ունենա, տարբեր տեսակի հնարավորությունները օգտագործելով իր կեցությունը, կենսունակությունը ապահովել։ Ամեն գնով խաղաղությունը դա դեռ չի նշանակում, որ լավ է։ Դա դեռ չի նշանակում, որ լավ է։ Այնպես որ պետք է շատ զգուշ մոտենալ այդ հարցին։ Երբեմն
պատերազմի ձևեր կան, որ շատ ավելի շահեկան է, քան ամեն գնով խաղաղությունը։ Սա էլ հաշվի առեք։ Եվ դուք հիմա ավելի շատ այս անորոշ կայուն վիճակի շարունակականությունն եք ավելի հավանական համարում, թե ինչ-որ ռազմական գործողությունների, որովհետև Ադրբեջանը հայտարարություններ է տարածում, ընդ որում խաղաղության պայմանագրի նախագծի համաձայնեցումից մեկ օր անց նա այդ հայտարարությունները սկսեց տարածել, որ իբր հայկական կողմը կրակում է ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Անկեղծ ասած, ես ռազմական գործողությունների վերսկսման հնարավորությունը շատ ցածր եմ գնահատում։ Չեմ տեսնում որևէ նախադրյալ, որ ռազմական գործողությունները կարող են սկսվել։ Իրոք չկա։ Տեսեք, Թուրքիայում ինչ է կատարվում, արդեն ցուցարարները Ստամբուլի քաղաքապետարանի շենք են մուտք գործել, Թուրքիայում քաղաքական անկայուն իրավիճակ է։ Ռուսաստանի Դաշնությունում ռազմաքաղաքական եւ տնտեսական ճգնաժամ է հասունանում։ Իրանի Իսլամական Հանրապետության համատեքստում աներկվայորեն Հայաստան-Ադրբեջան հակամարտությունը ձեռնտու չէ։ Եվրամիությունը հաստատակամ հայկական դիրքորոշումն է սպասարկում։ Միացյալ Նահանգները անգամ Թրամփի վարչակարգը թույլ չտվեց Ադրբեջանին պատերազմը նորից վերսկսել եւ թույլ էլ չի տալու։ Հիմա ստացվում է, որ աշխարհաքաղաքական իրողությունները հարմար չեն, որ Ադրբեջանը պատերազմի գնա։ Ես անկեղծ ասած չեմ տեսնում։ Ես 24 թվականին շատ ավելի հավանական էի համարում ռազմական գործողությունների վերսկսումը, քան 2025 թվականին, բայց ամեն դեպքում մենք պետք է իմանանք, որ ռիսկերը ինչ որ չափով կա, մենք պետք է պատրաստվենք վատթարագույնին, նկատի ունենալով, որ պատերազմ կլինի, պատրաստվենք դրան, բայց որ կլինի դրա հավանականությունը շատ քիչ է։ Հիմա այս անորոշ իրավիճակը ձգվելու է այնքան, հենց Ադրբեջանի կողմից է ձգվելու, նրանք արդեն տանում են այն հիպոթեզը, որ մինչև Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական հանրաքվեչը լինի, սահմանադրություն չփոխվի եւ մինչև Մինսկի խմբի համանախագահությունը չփակվի, նրանք խաղաղության պայմանագիր չեն ստորագրելու։ Դա նշանակում է, որ առնվազն 1 տարով ձգեցին հարցը։ Այս ընթացքում մի ժողովրդական ասացվածք կա, չէ՞, Էշմի սատկիր գարուն կգա։ Եթե ձգում են 1 տարվա ընթացքում ով գիտի աշխարհաքաղաքական ինչ իրավիճակ կփոխվի եւ հնարավոր կլինի ռազմական ագրեսիան։ Ամեն դեպքում Բաքուն միտված է լինելու ռազմական ագրեսիայի, իսկ Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունները տապալում են եւ տապալել են զինված ուժերի բարեփոխումների ծրագիրը, սպառազինությունների գնումները եւ որոշակի կադրային փոփոխությունները դա դեռ չի նշանակում, որ զինված ուժերը բարեփոխվեցին։ Պատմության ուսուցչին ի գիտություն հայտնենք, որ եթե նրանք հույս ունեն հավանական ռազմական ագրեսիայի ժամանակահատվածում կրկին զինված ուժերի մոբ ռեզերվը Ուրալներով տեղափոխվեն, ապա մենք մարտի մեջ չմտած բազմաթիվ տասնյակ հազարավոր սանիտարական զոհեր ենք ունենալու։ Ես ուղղակի վստահ եմ, որ պատմության ուսուցիչը դա չի գիտակցում։ Կոչ եմ անում գնդերի հրամանատարներին։ Հիմիկվանից ուսումնասիրեք, հավաքագրեք մարզերում եւ գնդերի շրջակայքի բնակավայրերում արկա ամենագնացների քանակը։ Զինված ուժերը պատրաստ չի լինելու առայժմ ամենագնացներով ապահովելու ձեզ։ Ուրալներով եթե դուք զորք տեղափոխեցիք, իմացեք, որ զորքի կորստի մեղադրանքով դատվելու եք։ Սանիտարական զոհեր ենք ունենալու։ Ուրալով չի կարելի զինված ուժեր, զորք, մոբ կամ ժամկետային զինծառայողներ տեղափոխել մարտական գործողությունների թատերաբեմ, խորը թիկունքում կխոցեն բոլորը։ Ուսումնասիրեք, տեսեք մարզերում, մոտակա շրջակա բնակավայրերում քանի ամենագնաց կա ջիպ։ Եթե ջիպ էլ չի, ոչինչ, թող սեդան լինի։ Միևնույն է մարդատար մեքենաներով։ Միևնույն է, որտեվ 4 հոգի կտեղափոխի մարդատար մեքենան, Աստված միասե ամեն խոցումից 4 հոգի կզոհվի, ոչ թե 20 հոգի, 25 հոգի, 30 հոգի։ Դա համարեք հիմա 21-րդ դարերում Ուրալները, ոնց ասեմ, եղբայրական գերեզման, տենց, չփորձվեք հանգարց Ուրալներով զորք տեղափոխեք։ Ամեն երեխան, ամեն մարդը Հայաստանում մի ընտանիքի մի օջախի ճրագ է։ Հիմիկվանից մի սպասեք, որ զինված ուժերը կհամալրի կբավարարի ձեր կարիքը։ Մարզերում, բնակավայրերում տեսեք քանի ջիպ կա, քանի սեդան կա, որ դուք կարողանաք իմանալ
քանի մեքենա կկարողանաք հավաքագրել, բնակչությունը կտրամադրի, վստահ եմ, որ կարողանանք զորքը զինված ուժերը տեղափոխել 100 պատշաճի մարտի դաշտ, ընդ որում ոչ շարասյուներով, այլ մերթ ընդ մերթ փոքրիկ խմբերով եւ այլն եւ այլն։ Սա իգիտություն։ Ինչի է ձեռնտու տարածել խուճապ, թե ուր որե ռազմական գործողություններ կսկսվի։ Հիմա ինձ մոտ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի հետևյալ կասկածները կա։ Սա կարող է լինել ներքին օրակարգ, ներկայիս իշխանություններն են այսպիսի տրամադրություններ հրահրում, որ բացատրեն ժողովրդին, թե ինչ են գնում, ամեն գնով խաղաղության եւ ամեն ինչ զիջում են։ Տարբերակ համար 1։ Տարբերակ համար 2, թշնամին է սահանում Ադրբեջանը, որպեսզի խուճապ տարածի եւ հոգեբանական պատերազմի մաս է սա կազմում։ Կարանք չմտածենք, որ թշնամին է սահանում, որ հող նախապատրաստի, որտեղ հիմա սահմանամերձ գոտիներում եւ որոշակի բնակավայրերում բամբասակների մակարդակով լուրեր են գալիս ինձ հասնում, որ զորքի մոտ զրույց է տարածվում, թե ամեն ինչ մեկը հանձնված է։ Չկա նման բան։ Ոչ մի բան հանձնված չի։ Եթե որևիցե մեկը իր զբաղեցրած դիրքը կգնա, կզիջի կամ որևիցե մի բնակիչ, բնակավայր կդատարկվի, ուրեմն դուք ինքներդ եք հանձնում այդ տարածքները, ոչ մի բան էլ հանձնված չի։ Դուք զոհ եք դարձել հոգեբանական պատերազմներ, իսկ պետությունը չի աշխատում, որ այս հանգամանքները կասեցնի։ Տիպված վերլուծաբաններ եւ քաղաքական գործիչները իրենց վրա պետք է վերցնեն սա, բայց ով գիտի, Գուրգեն Սիմոնյանի եւ Նարեկ Կիրակոսյանի հարցազրույցը քանի հոգի կնայի եւ կտարածի, որ բոլորը տեղյակ լինեն։ Ոչ մի տարածք հանձնված չի, եթե դուրս եկաք դուք եք հանձնում։ Ֆիզիկապես այդ տարածքի վրա գտնված մարդն է այդ տարածքի տերը։ Որևէ Նիկոլ Փաշինյաններ, որևէ մեկը, որևէ իշխանություն չի կարող տարածք հանձնի, եթե դուք չեք հանձնում։ Առնվազն այդ երկու հանգամանքը կարող է տեղ գտնել, թե ինչ են մարդկանց այդ ռազմական գործողությունների վերսկսման ռիսկերով կերակրում։ Առաջինը ներքին օրակարգով, երկրորդը դրսից եկած օրակարգերով։ Համենայն դեպս ես աշխարհաքաղաքական համանման իրավիճակ առայժմ չեմ տեսնում, որ կանխատեսեմ, որ կարող է ռազմական գործողությունները վերսկսվեն։ Պարոն Սիմոնյան, դուք նշեցիք, որ Թրամփը թույլ չտվեց պատերազմը եւ 1 տարով հետաձգեց, դա ինչպես տեղի ունեցավ։ Ես չասեցի Թրամփը 1 տարով հետաձգեց։ Հա, 1 տարով հետաձգեց։ Այո, ես ասեցի, որ Միացյալ Նահանգները միջամտեցին եւ թույլ չտվեցին, որտեղ Միացյալ Նահանգների բանագնացը հայտարարեց վերջերս մի քանի օր առաջ, որ տարածաշրջանում Միացյալ Նահանգները շահագրգռված է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև երկարատև խաղաղության եւ մենք իրենց էլ հետը մենք ասելով պետք է նախաձեռնենք այս խաղաղության համաձայնագիրը, որտեղ նրանք այս process-ի մաս են իրենց համարում, ոչ թե կողքից դիտորդ, բայց մենք նաեւ լրատվությունից գիտենք, որ Իսրայելի միջոցով Իլհամ Ալիևը փորձում էր Դոնալդ Տրամփին որոշակի բաներ համոզել։ Հավանաբար այդ հայտարարությունով պարզ է դառնում, որ չի հաջողվել համոզել։ Գինը գուցե այն գինը, որ նա պատրաստվում էր տալ հանուն հայկական պետականության ոչնչացման, բավարար չի եղել, կան շատ ավելի թանկ գին ունի Հայաստանի կարևորությունը Միացյալ Նահանգների համար, քան առհասարակ Ալիևը պատրաստ է դրա դիմաց տրամադրել։ Չեմ տեսնում հիմքեր աշխարհաքաղաքական, որ պատերազմը կարող է վերսկսվել։ Ինչով էր փորձում Ալիևը համոզել Թրամփին։ Չգիտեմ, գուցե եւ հայկական հողերում տեղակայված ընդերքի հարստությունների մասով պայմանավորվածությունների գալով հազվագյուտ մետաղների, հանքահորերի, որ իրանք են փորձում պայմանավորվածություններ եւ պայմանագրեր ձևավորել։ Գուցե ասել է, եկեք թափ տանք մի հատ այդ հատվածը հայաթափենք, ոչնչացնենք, վերցնենք տիրապետման տակ, այսպիսի կազմակերպություններին հնարավորություն տանք բիզնես զարգացնեն, գործունեություն ծավալեն, ով գիտի։ Մեր հաշվին է վճարելու, որ իր գրպանից չի վճարելու։ Դա այն պատճառով, որ հայ ժողովուրդը այնքան իմաստնություն չունի նորմալ պետություն կայացնի տարածաշրջանում, թալանչիներին զոհ է գնացել։ Կոռումպացվածներին եւ թալանչիներին։ Հետո որ հարց է տալիս, այդ միլիարդները, որը տես տանում եք քերած,
Ոնց եք վայելելու։ Ոնց եք վայելելու, այդ ունեցվածքը, այդ բանը գիտեք ձեզ պատկանելու, ձեզ չի պատկանելու։ Որովհետև 1700-ական թվականներին արդեն հայկական օլիգարխիան այդ հարցի առաջ կանգնել է, այդ տգետները գրքեր կարդացեք։ Հայկական օլիգարխիան խնդիր է ունեցել իմպերիաների հետ եւ ամեն ինչ կորցնելու շեմին գտնվելով հանդերձ մանդատ է ուզեցել ունենալ սեփական պետականություն ստեղծելու։ Հայկական առևտրային կազմակերպությունները օստ-հնդկական կազմակերպության դեմ, Մեծ Բրիտանիայի, իսպանական թագի դեմ պատերազմ են մղել։ Հետո տեսան, որ ընդամենը մի ձև կա իրանց կապիտալը պաշտպանելու, սեփական անկախ պետականությունը ունենալու։ Դրա համար մեծ քանակությամբ փողեր, ինվեստիցիաներ արեցին, որ Կալկաթայի հայ համայնքը հայկական հանրապետության հիմքի վրա պետականության սահմանադրություն գրեն։ Ահա ձեզ Շահամիրանի որոգայթ փառածը։ Եվ մանդատը ընտրվեց հայկական լեռնաշխարհը։ Ահա սա էլ այն հանգամանքը, թե ինչու որոշեցին հայկական լեռնաշխարհը ցեղասպանության ենթարկել կայսրությունները, որ հայկական պետականություն չլինի, որովհետև նրանք տեսան, որ հայկական կապիտալը մրցունակ է կայսրությունների կապիտալի հետ, եթե մի հատ էլ պետություն տանք սրանց, պատկերացնում եք ինչ կլինի։ Այն էլ ինչ գիտեին, որ պետություն լինի, չլինի, մեկը ինքնակործանման շեմին է կանգնում։ Թե չէ ցեղասպանություն չէին անի։ Խաժամուժի մտածելակերպ կա, սեփական ժողովրդին թալանել։ Հիմիկվա թալանչիները թող իմանան, հայկական պետականությունը հենց ոչնչացավ, դուք էլ կապիտալ համարեք չունեք։ Դուք բոմժ եք, անինքնություն, անկապիտալ։ Դրա համար ձեր ամեն գողացածը ոչ մի արժեք չունի, եթե պետությունը կորավ։ Ամեն գնով պետք է ինքնիշխան Հայաստանը պահպանել։ Ամեն գնով չկա այտենց մի արժեք, որ կարելի է դնել, որ հայկական պետականությունը պահպանվի։ Պարոն Սիմոնյանը, դուք նկատի ունեիք Թրամփի խորհրդականի եւ Ալիևի օգնականի հեռախոսազրույցը, չէ՞, եթե չեմ սխալվում։ Այո։ Այդ հեռախոսազրույցից հետո էլ երբ որ Թրամփի խորհրդականը համաձայնագրի ստորագրման մասին խոսեց, գերիների բաց թողման մասին խոսեց, դրանից հետո էլ Ալիևեն շարունակեցին իրենց այն արշավը տեղեկատվական, որ Հայաստանը կրակում է մեր դիրքերի ուղղությամբ, այսինքն կարծում եք, որ այդ զանգը ազդեցություն ունեցել է այնուհանդերձ։ Միանշանակ, որովհետև այդ հայտարարությունները հող նախապատրաստելու համար են, բայց առայժմ մենք չենք տեսնում, չէ, որևէ ակտիվ գործողություններ։ Հետո սկսեցին մի քանի անգամ սուտ տարածել, թե Վարդենիսի ուղղությամբ կրակոցներ կա, հետո հերքվեց։ Իրավիճակը ճոճում է։ Սիրելի քաղաքացիներ, հոգեբանական ներազդեցություն են ուզում գործադրել։ Չհավատակ, լինելու պարագայում էլ չվախենաք։ Հատուկ են անում, եթե իրենց նպատակը ձեզ վախեցնելն է, ուրեմն չվախենաք։ Որովհետև դուք կարող եք չվախենալ ու դուք կարող եք հաղթել։ Մենք միասին կարող ենք չվախենալ եւ կարող ենք հաղթել, կասկած չունենաք, սիրելիներ։ Եթե թշնամու նպատակը խուճապ տարածելն է, մենք խուճապի չենք մատնվում հայերով։ Հայերը խուճապի մատնվողներ չեն, ով մատնվում է, թող մատնվի։ Բայց սոտքի բնակիչներն էլ նշել էին, որ լսել են կրակոցներ։ Բայց հետո ասացին, որ չկա, չէ, բնակիչներ էլ կային, խոսում են, ասում են չկա կրակոց։ Հիմա կարող է 2-3 փամփուշտ կրակած լինեն օդ։ Դա նշանակում է, որ վերսկսվել է։ Իհարկե ոչ։ Սա ասում եմ, երկու սուբյեկտի է ձեռնտու նմանատիպ ստահոդ լուրեր տարածելը, մեկ ներկայիս իշխանություններին, որ ուզում են ժողովրդին ասել, բա ինչա, պատերազմ եք ուզում, դրա համար էլ ամեն ինչին համաձայնել ենք։ Մեկ էլ Ադրբեջանին է ձեռնտու, որպեսզի անընդհատ խուճապ տարածի, իրավիճակը ձգված պահի, որ հավանական ռազմական ագրեսիայի դեպքում կռվող չլինի։ Սա փախչեն, ասեն դե մեկը հանձնված էր։ Ոչ մի բան էլ հանձնված չի, եթե փախել, ուրեմն դու ես հանձնում։ Սահմանին կանգնած, սահմանամերձի բնակիչ։ Առհասարակ բոլորս երևանցիներով էլ հանդերձ, մի սահման էլ Երևանն է, ուղիղ գծով 40 կիլոմետր չկա ստեղից Նախիջևան, որտեղից մարդը դուրս եկավ ինքն է տալիս, ոչ մեկ չի կարա ձեզ տա, ոնց որ խաբեցին Ղարաբաղի ժողովրդին, արցախցիներին, մեկը հանձնված է, ով կարար հանձներ, եթե դու չտայիր, ով կարար հանձներ, եթե դու չտայիր,
Ոչ մեկ հանձնողները իրանց գրպանում չեն ունեցել Ղարաբաղը։ Պարոն Սիմոնյան, շարունակելով Ամերիկայի գործոն լինել չլինելու թեման, պարզապես իրանք այդքան էլ վստահ չեն, որ կարող են միջնորդ լինել, որովհետև Թրամփի հատուկ բանագնացը խոսելով տարբեր հակամարտությունների ժամանակ Միացյալ Նահանգների միջնորդ որպես հանդես գալու վերաբերյալ անդրադարձել է նաև հայ-ադրբեջանական հարաբերությունների եւ ես մի փոքր հատված մեջ բերեմ, ասել է եթե ես չեմ զգում, որ հաջողության եմ հասնելու, ինչի պիտի իմ ժամանակը ծախսեմ կամ որ ավելի վատ է Միացյալ Նահանգների ժամանակը ծախսեմ, ինչու պիտի գնամ ու նախագահին ասեմ, որ կարող ենք ինչ-որ մի հակամարտություն ավարտել երկխոսությամբ, բայց արդյունքում չկարողանանք անել դա։ Դա վատ քաղաքական ստրատեգիա կլինի, եթե ես անձամբ չեմ ներգրավում եւ շարունակելով անդրադառնալով Հայաստանին ասել է ընդ որում այս հաշվարկները վերաբերվում են իրանցիներին, ռուսներին, նույնը վերաբերվում է Ադրբեջանին ու Հայաստանին։ Սա Թրամփի հատուկ բանագնացի հարցազրույցից մի հատված էր, այսինքն իրենք վստահ չեն, որ կարող են այստեղ ինչ-որ կայունություն հաստատել։ Սա էր նշանակում բանագնացի այս ելույթը։ Ոչ, Նարեկ ջան, ես վստահ չեմ, որ դուք ճիշտ հասկացաք այդ նախադասությունների իմաստը։ Նա ընդհանրապես ասում էր, որ հանկարծ չփորձեք խաղեր տալ, որտեվ հերիք չի, ես իմ ժամանակն եմ ծախսում, հələ մի բան էլ Ամերիկայի։ Նշանակում է ես վստահ եմ, որ խաղաղության համար եմ սա անում։ Եթե խաղաղություն չի լինելու, չփորձվեք հանկարծ ուրիշ ճանապարհով շարժվեք, դա է նշանակում։ Ընդհակառակը վախեցրել է բոլոր հնարավոր ռազմատենչ ուղղություններին։ Ասել է ինչ է, ես ձեր համար խաղալիք եմ վեր կանամ գամ այստեղ, հերիք չի իմ ժամանակն եք զբաղացնում, այլ Ամերիկայի ժամանակն եք զբաղացնում ու մի բանի համար, որ դի օդ հլնի, ես խաղաղության համար եկել եմ, բանից պարզվում է օդ, հա էս։ Այդ որը տա խելքը հացի հետ կերել, որ օդ հա սարքում սա ու պատերազմ է սկսում։ Տղա եք դե սկսեք, այդ է նշանակում։ Պարզապես ասում է ես եթե զգում եմ, որ հաջողության չեմ հասնելու, ինչի պիտի իմ ժամանակը ծախսեմ եւ առավել վատ, ինչու պետք է Միացյալ Նահանգների ժամանակը ծախսեմ, միջնորդ լինեմ։ Դե հիմա եկել է, չէ, արդեն ծախսել է այդ ժամանակը։ Արդեն եկել է, ծախսել է, հանդիպել է, միջնորդ է եղել, չէ։ Նշանակում է post factum, եթե տենց հայտարարություն է անում, ասում է հանկարծ չփորձեք իմ ժամանակը վատնած ելնեք։ Post factum է ասում։ Եթե նախորդ ասեր, այդ ուրիշ բան, կմտածենք, կասենք, հա, գառանտիա է ուզում է, որ երաշխիքներ ունենա նոր վերկանա գա։ Post factum է ասել։ Post factum նշանակում է եղել է, հետո է ասում։ Այդ նշանակում ասում է արդեն միջնորդ եկեք կանգնել եմ, արդեն ժամանակիցս վերցրել եք դուք, չփորձեք խաղեր տալ։ Այդ է նշանակում։ Իսկ Թրամփի վարչակազմը երբ է միջնորդ կանգնել այս հակամարտությանը։ Իսկ ինչի պետք է ինչ-որ մի ժամանակ միջնորդ կանգներ։ Թրամփը նոր է եկել։ Մենք իր առաջին նախագահության շրջանը տեսել ենք ինչ ահասարսուռ էր մեզ համար։ Հիմա այն ժամանակվա իրավիճակներն էլ էր ուրիշ, այն ժամանակվա Ռուսաստանի կացությունն էր ուրիշ, մեր ակնկալիքներն էին ուրիշ, մենք մտքի մի փոքր անկյունում, մի փոքր տեղ հույս էինք փայփայում, որ ինչ-որ միտեղ Ռուսաստանը դաշնակցային հարաբերությունները գուցե կկատարի։ Հələ ուկրաինական ագրեսիան չկար, adekvatության ինչ-որ մի չափաբաժին փորձում էին գտնել կրեմլյան ղեկավարների մոտ։ Թրամփի ընդ որում նախընտրական process-ների ընթացքում ագրեսիան տեղի ունեցավ։ Այդ ագրեսիայից հետո Թրամփը գնաց առհասարակ, եկավ Բայդենը կասեցրեց։ Այդ երբ ենք մենք Թրամփի հետ աշխատել, որ հիմա էլ իմանանք Թրամփի հետ հնարավոր աշխատել, թե չէ։ Թրամփը նոր է եկել, Թրամփի հետ դուք գնացել ես JD Vance-ի հետ երկու անգամ նկարվել ես, հետո JD Vance-ի հետ նկարվելը քեզ ինչ է տալու, տես չեն աշխատում Թրամփի հետ։ Թրամփի հետ աշխատում են բիզնես պրոյեկտներով։ Եթե դու անգամ չես կարող հաշվարկես, թե Հայաստանը ինչ առաջարկելիք կարող ունենա բիզնես ոլորտում, ուզում ես Թրամփի հետ համագործակցես, խոշորների հետ խաղա։ Դու սկի Facebook համացանցի հետ չես կարողանում բանակցություններ վարես, որ տարական բան, քո ազգի հերոսներին մարդիկ հրապարակեն իրանց սոցիալական կայքերում, չբռնեն բլոկեն իրանց բաները։ YouTube-ի հետ չես կարողանում բանակցես։
չես կարողանում Amazon-ի հետ բանակցես, Elon Musk-ի հետ բանակցես, ինտելեկտուալ կապիտալի օվկիանոս է Հայաստանը։ Բայց եթե դու այն օլիգարխների հետ չես կարողում բանակցես, որի վրա հիմնվում է Դոնալդ Թրամփի իշխանությունը, դու Դոնալդ Թրամփի հետ գնալու ես ինչ խոսաս։ Ինչ ես գնալու ասես, բարև պապիկ։ Պետք է կարողանաս աշխատել։ Նրա օլիգարխների հետ բիզնես պրոյեկտներում չկաս դու։ Ոչ Մեծ Բրիտանիայի հետ ես որոշակի փոխշահավետության վրա տնտեսական գործունեություն ծավալում, որ Մեծ Բրիտանիան գիտի Ամերիկայի հետ ոնց խոսի։ Ոչ Ֆրանսիայի հետ ես ռազմաքաղաքական դաշինք զարգացնում, հարաբերություններ զարգացնում։ Ինչ ես ուզում, որ աշխարհը քո հետ անի։ Ամբողջ երկիր մոլորակի քաղաքական քարտեզի վրա քեզով է ասել, որ կույրաղիքի դերում դիրքավորվես, հետո էլ բողոքես, որ քեզ ուզում են կտրեն գցեն որպես բորբոքական process։ Դարձի սիրտը, որ առանց քեզ աշխարհը իրան չպատկերացնի։ Պարզապես Թրամփը ցույց չտվեց, որ նա հակամարտություններ կարգավորող չի ռուս-ուկրաինական պատերազմի մասով հենց։ Դե հենց տեսնենք, ես Թրամփի մասով ուրիշ վերլուծություն ունեմ, որը չի համընկնում 99% վերլուծությունների հետ Հայաստանում տեղի ունեցող։ Ես չեմ կարծում, որ Դոնալդ Թրամփի ֆիգուրը պատահական ֆիգուր է Միացյալ Նահանգների համար։ Դոնալդ Թրամփը այլ հաղթանակ է ուզում։ Միացյալ Նահանգների միանձնյա հաղթանակ, որտեղ ոչ Ուկրաինան է հաղթել, ոչ էլ Եվրոպան, բայց Ռուսաստանն էլ չի հաղթել։ Դոնալդ Թրամփը ուզում է ավերված Ռուսաստան, տուժած Ուկրաինա, տուժած Եվրոպա եւ հաղթանակած Ամերիկա։ Հենց որ տեսավ, որ Եվրոպան Էմանուել Մակրոնի միջոցով այլընտրանքային անվտանգային համակարգ է ձևավորում, իսկ ուկրաինացիներն էլ չեն հանձնվում, Դոնալդ Թրամփը կփոխի իր մոտեցումները։ Եթե չփոխի, Դոնալդ Թրամփին կփոխեն։ Սա Միացյալ Նահանգներն է։ Դուք մոռանում եք նրա վրա ինչ քրեական գործեր կա, բայց միևնույնն է դատարանը խոչընդոտեց նրա նախընտրական process-ին մասնակցելը։ Միևնույնն է մասնակցեց։ Ձեզ համար տարօրինակ չէր, որ դեմոկրատները Բայդենի վրա խաղադրույք կատարեցին, ի սկզբանե իմանալով, որ Բայդենի վարկանիշը բարձր չէ։ Նախընտրական process-ների կեսին փոխարինեցին Բայդենին եւ փոխարինեցին ումով։ Կին տեխնացույով։ Իսկ դուք երբևիցե կին նախագահ տեսել եք Միացյալ Նահանգներում։ Այդպես մի համարեք, որ այնտեղ պահպանողական հայացքները վաղուց մոռացվել են։ Այնտեղ միջև կաթոլիկ նախագահներին փոխարինեցին այլ ուղղությունների քրիստոնյա նախագահներ, տասնամյակներ, հարյուրամյակներ անցավ, այնտեղ միջև սևամորթ նախագահ ընտրվեց, հարյուրամյակներ անցան։ Հիմա ով է տեսել կին նախագահ, այն էլ մուգ մաշկի, նման պահպանողական հայացքներ ունեցող Միացյալ Նահանգներում։ Ում համար է գաղտնիք, որ բացի այն, որ Բայդենի ցածր վարկանիշով հանդերձ հենց խաղադրույքը կատարեցին դեմոկրատները Բայդենի վրա եւ կեսից էլ վերեցին կին նախագահի, որ այդ շովինիստական մոտեցումներով պայմանավորված զայն չտան։ Ես համարում եմ սա կատաստրոֆիկ, որ 21-րդ դարում դեռ շովինիզմ կա, սերերի եւ մաշկի գույնի հետ կապված, բայց այնուամենայնիվ փաստը մնում է փաստ, չէ։ Սա պատճառ է, ես մի քանի տեղ կարդացել եմ, որ ամերիկացիները նաեւ դրա համար չեն զայն տվել։ Ու ընտրվում է մի նախագահ, որին թույլ են տալիս մասնակցի, ունենալով քրեական գործեր իր վրա։ Չի ընտրվում կին տեխնացուն, փոխարինված են, որում ցածր վարկանիշ ունեցող տեխնացուին։ Նշանակում է ընդհանուր խորհրդային պետությունն է ուզում, որ Թրամփը գա համապատասխան միսիայով, որ աշխարհը պարտվի, թշնամիները ջախջախվեն, դաշնակիցներու բարեկամները տուժածի կարգավիճակով լինեն, Ամերիկան էլ միանձնյա հաղթող։ Հենց տեսան այդ պլանը չի աշխատում, Թրամփը մոտեցումը կփոխի։ Թրամփը եթե չկարողանա մոտեցումը փոխի, Թրամփին կփոխեն։ Ամերիկանը տենց է աշխատում։ Բայց ով է Թրամփը։ Սենատը իմպիչմենտի մեթոդով կկարողանան փոխել։ Հազար մի մեխանիզմներ կա, մի մոռացեք, ինչ պատմություններ կա։
Միացյալ Նահանգներում, էլ չասած Քենեդիի ժամանակներից եւ դրանից այլ ավելի առաջվա Լինքոլնի ժամանակներից սկսած այդ ամեն ինչ աչքի տակ ունեցեք, սա Ամերիկան է, Ամերիկային էլ կասեն ոնց են ով պիտի փոխի։ Այնտեղ սուլթաններ չկան՝ ի տարբերություն որոշ պետությունների, որ գալիս է իշխանության, իրանց դնում է եսիմ ինչի տեղը։ Այնտեղ սուլտաններ չկան, այնտեղ կապիտալն ու հզորությունը ու ազգային շահն է իմպերատիվ, ազգային շահ։ Հիմա մենք կանգնած ենք մի աշխարհում, որտեղ վճռական խոսք ունի ասելու Էմանուել Մակրոնը եւ Զելենսկին։ Այս աշխարհում հիմա հետ ընտրական Ամերիկայի Միացյալ Նահանգների աշխարհում երկու ֆիգուր կա աշխարհակաղակական թատերաբեմում, որի վճռական խոսքը ազդեցություն կարող է ունենալ։ Էմանուել Մակրոն, Վլադիմիր Զելենսկի։ Ինչ առումով Մակրոնի խոսքը կարող է վճռորոշ լինել Եվրոպայի անվտանգության։ Եթե Մակրոնը կարողացավ համաեվրոպական 3 պետությունների հզորության հիմքի վրա համաեվրոպական անվտանգային դաշինք ձևավորի ՆԱՏՕ-ին զուգահեռ, այսինքն Ֆրանսիայի, Գերմանիայի եւ Մեծ Բրիտանիայի կոնսոլիդացրած ուժերով համաեվրոպական անվտանգային համակարգ ձևավորի Եվրոպայում, կարողացավ սնուցի Ուկրաինայի կարիքները, ապա Միացյալ Նահանգները հետ կգա։ Եվ դրան զուգահեռ, եթե Զելենսկին չհանձնվի, իսկ Զելենսկին չի հանձնում, կռվում է։ Նշանակում է Էմանուել Մակրոնն ու եւ Զելենսկին կարող են ստիպել Միացյալ Նահանգներին դիրքորոշում փոխել։ Իսկ եթե Միացյալ Նահանգները դիրքորոշումը փոխեց, հետ կանգնեց այն մտքից, որ լինի պարտված, ջախջախված Ռուսաստան եւ տուժած Ուկրաինա, տուժած Եվրոպա, այլ լինի պարտված Ռուսաստան, ջախջախված եւ հաղթող Ուկրաինա, Եվրոպա եւ Ամերիկա։ Սա պլան B-ն է։ Ապա աշխարհը կվերադառնա հին նախկին մոտեցումներին, որը աներկբայորեն բռնապետություններին տանելու է պարտության, իսկ դեմոկրատիաներին տանելու է հաղթանակին։ Տեսեք, բայց եթե գնում ենք պլան A-ի տարբերակով, որ պետք է թշնամիները ջախջախվեն, դաշնակիցները խեղճացած լինեն եւ միակ հաղթած հզոր Ամերիկա, այստեղ նաեւ անհասկանալի է դառնում, թե ինչի է Թրամփը ամերիկյան ազդեցությունը փորձում կտրել բոլոր երկրներից, մասնավորապես ամերիկյան լրատվամիջոցները փակելով, որովհետև դա լուրջ գործիք էր այնուհանդերձ Ամերիկայի ձեռքում ազդեցության առումով։ Հիմա նա հրաժարվում է դրանից, եթե իր նպատակը դա է, ինչու է հրաժարվում դրանցից։ Գումար են տնտեսում, վարչական ապարատը սկսել են օպտիմալացման տանել, օպտիմալացման, գուցե եւ նրանց հաշվարկները բարձր տեխնոլոգիաների միջոցով փոխարինելն է այդ ամենը, որ նախկինում 100 հոգու արած գործը 3 հոգին այժմ կարող է անել բարձր տեխնոլոգիաներով, բայց դեռ ուրիշ հարց կա, ինչի է Միացյալ Նահանգները պլան A-ով ուզում շարժվի նախնական, որ հետո չհարցնի Չինաստանի դեմ կամպանիան ոչ Ուկրաինային, ոչ Եվրոպային, այլ հրամայի, որտեղ Միացյալ Նահանգների գլխավոր նպատակը ընդդեմ Չինաստանի գործողություններն է։ Հիպոթետիկ պատկերացրեք, պլան A-ով է գնում։ Պարտված ջախջախված Ռուսաստան, տուժած Ուկրաինա, տուժած Եվրոպա։ Ինչ կստանա Միացյալ Նահանգները։ Կստանա ամբողջ կոնսոլիդացված եվրասիական տիրույթը Միացյալ Նահանգների հզորության ներքո ընդդեմ Չինաստանի։ Որովհետև ոնց ասեց, այտենց է կլինի, Ռուսաստանը արդեն կախման տակ է լինելու Ամերիկայից պարտվելուց հետո, Ուկրաինան եւ Եվրոպան կրկին կախման տակ են լինելու Ամերիկայից, եթե տուժեն միայն, ապա այդ ամբողջ կոնսոլիդացիոն ներոժը ուղղելու է Չինաստանի դեմ։ Սա Չինաստանը հասկանալով կոչ արեց Եվրոպային։ Ասաց, որ Ռուսաստանի պատերազմը ընդդեմ Ուկրաինայի արևելյան Եվրոպայում է ծավալվում, հետևաբար Եվրոպան պարտավոր է պատասխանատվությունը վերցնի իր ձեռքը։ Որովհետև եթե հարցը տեղափոխվեց պլան B, պարտված ջախջախված Ռուսաստան եւ հաղթած Ուկրաինա, հաղթած Եվրոպա եւ հաղթած Ամերիկա, Ամերիկան շատ լուրջ դիվանագիտական տնտեսական ռեսուրսներ պետք է ներդնի, որ Եվրոպային կտրի չինական տնտեսությունից, որ կարողանա զորաշարժի եւ դաշնակից դարձնի ընդդեմ Չինաստանի։ Սա է ամբողջ պլանը։ Ես զարմանում եմ, թե այլ մոտեցումները ոնց են հնչեցնում առանց ավելի մի քանի քայլ առաջ նայելու։ Շախմատի նման պետքա մի քանի քայլ առաջ նայես, որ հասկանաս ամեն մոտեցումը։ Հո անտրամաբանական չի։ Այնց չի, որ
ծալապակաս ինչ որ եկել է եւ ինչ ուզում անում է, ոչ, սա հաշվարկված քաղաքականություն է, գուցե այդ ֆիգուրը այս պահին չեք մտածել, որ կարևոր է։ Նախադրյալներ կա, հաշվարկեք, թե ինչ կար դրանից առաջ, որ ինքը միևնույնն է մնաց, ինչ եղավ, որ իր օպոնենտները ավելի թույլ գտնվեցին, ինչ հանգամանքներ կար, որ օպոնենտները ավելի թույլ գտնվեցին, քան նա։ Հետո նա եկավ, ինչ մոտեցումից ինչ եղավ, ինչի է տեղ թողնում, ինչի է զրուցում։ Պետք է հաշվարկել ամեն ինչ որ վերլուծություն անելուց առաջ։ Պարոն Սիմոնյան, երկու հարց միանգամից տամ, ինչ է կարծում, Ֆրանսիային հաջողվելու է, Մակրոնին հաջողվելու է համախմբել Բրիտանիային եւ Գերմանիային իր շուրջ եւ այդ անվտանգային հակակշիռն ունենալ Եվրոպայում, թե ոչ, եւ թե պլան A-ի, թե պլան B-ի դեպքում Հայաստանին ինչ է սպասվելու։ Մակրոնին իմ կարծիքով կհաջողվի։ Պլան A-ի դեպքում էլ է որոշելու Ամերիկան մերձավոր արևելյան տիրույթում ոնց է աշխատելու։ Պլան B-ի դեպքում էլ։ Երկու դեպքում էլ Հայաստանը շանս ունի։ Բայց մենք տնային աշխատանք պետք է անենք։ Տնային աշխատանքը որն է, որ ներքին տնտեսական իրավիճակը կարգի բերվի, կոռուպցիան արմատախիլ արվի, պետական կառավարման համակարգը կառուցվի, համապարփակ անվտանգային համակարգը կյանքի կոչվի։ Չի արվում, չեն անում այս հարգելիները։ Չեն անում։ Բան չի, մերկապարանոց չենք վերկանում, ինչ-որ մեկին քննադատում անընդհատ, որտեղ հաճույք ենք ստանում դրան։ Շատ մեզ պետք է։ Ես ավելի մեծ հաճույքով կգովաբանեի։ Ես իմ մարդաբանական տեսակով եւ իմ ուղեղի բիոքիմիայով այնպիսի անձնավորություն եմ, որ ավելի շատ հաճույք եմ ստանում մարդկանց դրականը նկատելուց եւ գովելուց։ Մեկին քննադատել ինձ հաճույք չի պատճառում, դա տհաճ է ինձ համար, բայց ինչ արած, որ գովելու տեղ չեն թողնում, անընդհատ այնպես մի բան ա լինում, որ կատաստրոֆայի առաջ ենք կանգնում։ Չեն աշխատում։ Դե բայց աշխատանքի արդյունք չէ, որ Ամերիկան Հայաստան զորավարժությունների համար զենքեր է ուղարկում ամռանը տեղի ունեցող։ Ոչ, դա աշխատանքի արդյունք չէ։ Դա նրա հետևանքն է, որ մենք կարևոր ենք Միացյալ Նահանգների համար։ Դա աշխատանքի արդյունք չէ։ Աշխատանքի արդյունք կլներ, որ դրանից առաջ 102-րդ ռազմաբազան հանած լինեին, նոր ամերիկացիները բերեին, բայց մենք այն ինչ ենք արել, որ առաջ չէինք անում, բայց միևնույնն է բերում են։ Ամեն ինչ առաջվա նման է։ Անգամ Սերժ Սարգսյանի ժամանակների նման է։ Ոչ մի բան չի փոխվում։ 2-3 կարևոր քայլ են գնացել։ Հռոմի կանոնադրության վավերացում եւ Մեղրիից, Ագարակից եւ առհասարակ Հայաստանի սահմանամերձ գոտիներից ռուսների դուրս բերում, բայց կանոնադրությունը վավերացնելը Ադրբեջանին զսպելու համար էր, իսկ Մեղրիից ու մնացած մասերից մենք ծոծրակներս կտեսնեինք, բայց ռուսներին դուրս բերած չէինք տեսնի, եթե ռուսները թույլացած չլինեին։ Ուրիշ ինչն է փոխվել։ Արդարությունն է վերականգնվել, դատական համակարգն է փոխվել, այլընտրանքային ընդդիմություն է ձևավորվում ազատորեն։ Չգիտեմ։ Կամ ասենք մարդկանց սոցիալական վիճակն է զարգացել, տեխնոլոգիական հնարավորություններն են բացազատվել։ Ենթակառուցվածքներն են սկսել զարգանալ։ 30-ից ավել միջպետական պայմանագրերն են դենոնսացիայի ենթարկվել, ինչ է արվում։ Նույն ձևի ոնց որ Հայաստանը 1-2 փոփոխություններով շարունակում է մնալ ու Ամերիկան ամռանը զենք է բերում զորավարությունների մասնակցելու։ Այդտեղ դու ինչ ես աշխատել, որ զենքը բերում է, ոչ մի բան չես արել, բայց մեկը բերում է, չէ՞, նշանակում է դու կարևոր ես ցես թենից Ամերիկայի համար։ Հենց կարևոր չեղար։ Մի վարքանում ուղղակի չի լսի ինչ է կատարվում ինչ որ մի փոքր հատված ազգաբնակչության հետ ինչ որ միտեղ։ Իդեպ Մոսկվան համարում է, որ դա տարածաշրջանը ապակայունացնելու է այդ զորավարժությունը, զենքերի տեղափոխումը, ինչով է պայմանավորված անհանգստությունը։ Իրանց հոգեվիճակով եւ կողմնորոշումներով սեռական։ Ես առհասարակ Կրեմլի ամբողջ անձնակազմին խորհուրդ կտայի գնային ռազմաքաղաքական
հարաբերություններ ուսումնասիրեն եւ MGU-ն առհասարակ փակեին, որտեղ այդտեղ եւ առհասարակ այն բուհերը, որտեղ որ իրենք ավարտել են։ Իրենց մակարդակը, եթե դա է, որ փորձում են Հայաստանը վաճառելով Հայաստանում ներկայություն ապահովել, չի ստացվելու։ Հայաստանում նրանք կարող էին ներկայություն ունենալ միայն եթե Հայաստանին բարեկամաբար վերաբերվեն, ոչ թե թշնամաբար։ Ղարաբաղը տվել ես ուզում ես Հայաստանում մնաս, առնվազն պետքա հոգեկան հիվանդ լինի անձնավորությունը, որ մտածի, որ Արցախը հանձնելուց հետո կարա Հայաստանում մնա ու Հայաստանը դաշինքները չխզի։ Թող գնան գրքեր կարդան։ Ես առաջ շատ լուրջ կարծիք ունեի Կրեմլի նկատմամբ, կարծում եմ, որ պրոֆեսիոնալներ են աշխատում, մարդիկ այնտեղ անալիզ են անում, Միքայելիզը, բայց ես վերջի 3 տարվա նրանց գործողությունները աբսուրդի հասնող, ռազմական գործողություններով սկսած թե Արցախում, թե Ուկրաինայում եւ նրանց մոտեցումներով հասկացա, որ Ռուսաստանը զանգվածի մեջ է։ Ռուս ժողովուրդը զանգվածի մեջ է Կրեմլի ձեռը։ Ես պոլիտկորեկտ եմ արտահայտվում, որ մեր եթերը բարձրարժեք շարունակի մնալ։ Պարոն Սիմոնյան, եւ որ դուք նշեցիք ազատորեն թույլ չեն տալիս ընդդիմադիր այլընտրանքային ուժեր ձևավորվեն, դուք դիրքավորված եք ընդդիմադիր դաշտում, ինչով է խանգարում այս իշխանությունը ձեզ, ձեր կուսակցության կայացմանը։ Առայժմ չեն խանգարել։ Հույս ունեմ, որ կշարունակեն։ Ես չասեցի, որ խոչընդոտներ։ Ես ասեցի այլընտրանքային ընդդիմություն է կայանում, ինչ է կայանում։ Կկայանա այն ժամանակ կարձանագրենք, որ կայացել է։ Առայժմ ոչ մի խոչընդոտներ չկա, ինչու ուրախացնում է։ Հուսանք նման կերպով կշարունակվի։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ։